Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր Կարին ավանդական երկի Փարիի խմբի գեղարվեստական ղեկավար Արցախյան ապատերազմի մասնակից Գագիկ Գինոսյանն է։ Բարևձե՛ս պարոն Գինոսյան, շարականի ներշավերն ընդունելու համար։ Պարունգինոսյան մի քանի օր առաջ եկ վերադարձել Արաշնագծից, ընկերեք կորցրել հարություն Ստեփանյանի նախ խոնարհումս ծեր ընկերոջ հիշատակին։ Արցախյան պատերազմին 90-ական թվականներին եւս ակտիվ մասնակցել եք։ Տարբերությունը կամ նմանությունը որն է այս երկու պատերազմների։ Պատերազմի նմանությունը միայն հոկեբանության մեջ է, որ մեր ազգային ոգին, ազգային գաղափարաբանությունը միևնույն է ցորցում յսք մնացած բոլոր բաներում գրեթե կարելի ասել որ այսինքն հոգեոր ոգեղ են այն գաղափարական այն ինչ որ ներմարտկային է դրանք գրեթե ոչինչ չի փոխվել եւ ինչ որ մարտուց դուրս է տեխնիկական լուծումները եւ այսինքն այն զին ինչ որ զին տեխնիկայի զինանոցի բայց ամեն ինչ ինչ որ մարտուց դուրս է գրեթե ոչ մի նշանակություն չկա Ես մի քիչ կոպիտ, մի քիչ էպես կատակային համադություն եմ անում, ոնց որ 20-րդ ամրի մենք փոքրիկ զապարոժեցներ քշանք, այնիշով մենք սովետի ժամանակ կամ թաղտաբիթիներ կային մեքենա, եւ մենes հանկարծ նստածն են մեծ ճիպ, աչկոմի, ըհեքի, եւ մենք միանգամից խառնաշփոթի ենթարկվեն։ Դա իհարկե ոչ մի ձևով մեր մեղքերը չի թեթևացնում, թե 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 եւ մենք պարտավոր ենք այս թղթերազմին պատրաստ լինել հենց սեպտեմբերի 27-ին էլ չէ սեպտեմբերի 26-ին, 25-ին կամ աշտապես պատրաստ լինել բայց մի տարի է նորմայից մի քիչ շատ ծուն եկավ եւ քաղաքապետարան հայտարարել է որ հունվարի 10-ին անսպասելի ծեղատյուն այդ անսպասելի կարող է տեղալ օգոստոսին բայց հունվարի 10-ին չի կարող անսպասելի ծուն լինել եւ այս թղթերազմը մեզ համար անսպասելի բիծի չլիներ Դուք ասգումեիք, որ մոտ է պատեր ազմը։ Այսքան մոտ է։ Կարծում եմ, որ Օևտահոսյան դեպքերը, որոնք ոնցորթե ստուգական ինչ-որ մի բան էր նրանց կողմից, եւ ինչ որ այդպես ստուգում էին, թե ցանցում հոսանք կա, մեր արձագանք ինչ-պիսին է լինելու ու ինչ մակարդակով է լինելու հետ դեպքերիցս կսած մինչև հետագայում նաև Ալիևյան տարբեր հայտարարություններ եւ իվերջո պատերազմից երկու օր առաջ ամերիկյան դեսպանատների եւ ադրբեջանի եւ հայաստանի դեսպանատների կոճը իր քաղաքացիների շփման գծից հեռանալու կարծում եմ միայն թեգետը պիտի չհասկանար որ գրիվ Եվ ուղակի 27-ի լուսադեմին ասել վայ քրիվը սկսվել է, կարծոմամբ դա առնվազն կամ դեգիտացուն է, կամ ճայլամություն, կամ երկուսը իրար։ Պարանգինոսյան, դուք Սերունյերի ազգային ոքին բարձեք պահում նաև խաղաղ օրերին, եւ կրթում եք մի սերունդ ձեր սաներին, որոնց մեջ սերմանում եք ազգային բարձր գիտակցությունը։ Եվ հիմա նկատելի է որ ձեր սաներից շատերն են առաջնակցում ձեր կողքին։ Ինչ է կզգում հիմա դուք։ Գիտեք շատ ավելի լավ կլիներ որ mashtabayin լիներ, լծակներ ունենայինք եւ այն մարտիկ, որոնք կարողանում են սեփական ֆորսը իրենց ռազմական հրամանատարների ֆորսը փոխանցել նոր Սերինդին։ Եվ մենք հիմա շատ ավելի գրագետ եւ ավելի պատրաստ եւ ավելի ոգեգեն կամավորականներ կունենայինք եւ կամավորականությամբ ոնցորթե խնդիր չունենք եւ չգիտեմ ով ինչ է հայտարում, բայց իրականում առաջի օրերին ապա տերազմի զինկոմիսարիատների մոտ իրոք աշխերտները քերտեր եւ մարտիկ սուղակի վիճում էին եւ հիաստափում էին, երբ որ իրենց անունը չէին գրում, իրենք չէին տանում։ Եվ գալիսային առ կամավորական ճոկատներով մեկնելու ճանապարներ գտնում, եւ այդ պիսիք շատ շատերը հենց ես Փոմայի կամավորական ճոկատի փոխհրամանատարն եմ, հրամանատարը բնականաբար ヴォարտանովն է եւ մեծմոտ բավականին շատ քանակությամբ մարդիկ կան, որոնք Զինկոմիսարիատում չսորակոչվելու պատճառով եկել միացել են մեզ այսինքն նմանատիպ խնդիր ընդհանրապես չկա կամավորության այս կամավորության քաղաքացիական ռազմական քաղաքացիական եւ տեղանքում կողնորոշվելուց սկսած ինքը ճիշտ գիր առելու, չգիտեմ, կներեք մանրամասնությունների համար, որ ավտոմատի պլան կան այդ հերավորությունը ճիշտ տնելու ազդեցությունը քո կարակի եւ այլն, այսինքն և ամենակարևորը օտուժից հիմա մանուտաչուց սարկերի ոնց պաշտպանվելու շատ դեպքերում նման դիտելիքներ չեն տրվում ժամանակի չիներում բայց մենք պիտի մինչև 27-ի ամինչ արած լինեինք եւ ըստաբար բավականին մեծ քանակությամբ 4%-ային մենք զոհերից կհុសապեինք եթե մենք գոնե այդ ամերիկյան դեսպանատան հայտարարությունից հետո հասկանանք որ գրիվ է և փորձենք այդ գրագիտությունը հասնեինք փոխանցել։ Բայց վստա ջոկատներ կան, որ մինչև օրս նման գրագիտության չի բերվում եւ չի փոխանցվում, եւ դրա մասին շատ պետք է մտածել, որտեւ մենք ավելորտ տղա ճունենք։ Զոհելու եւ շատ դեպքերում ամենամեծ ցավը ոչ թե հերոսաբար զոհողն է, այլ անիմաս զոհող։ Եվ սրան մասին շատ լուրջ պետք է մտածենք եւ հետագա ուղղակի բացառենք նման դեպքերը, որտեւ ի տարբերություն իրենց, որոնք լեշի քանակ են հաշվում եւ իրենց համար միեւ նույն է քանի հոգի կզողվի, իրենց խնդիրը այլ մտեցում ունի։ Մեզ համար յուրաքանչյուր տղան ոսկու արժեք է։ Եվ այն որ մի ոսկու դիմաց ֆիդայինները մի маնչուկ էին գնում, որովհետեւսի սերմերը հավաքեն, այդտեղ մենք պիտի յուրաքանչյուրի վրա դողանք այդ շատ կարևոր բաներ կա որ պիտի վերաժևորվեն հիմնովին եւ այն որ մեր յուրաքանչյուր զինվորի ինը պետք է իմանան հատկապես կամավորագրված եւ լեոնիդա կոմանդոսի այդ օպերացիաներ ծրագրելուց ասել է հայաստանը ունի ավելի թանկ բան քան երկրի պաշտպանությունը կամավորագրված զինվորն է ամենաթանկը դայ մենք պիտի գիտակցենք, որ այն անկեցիկ վիճակից, երբ 93-94 թվականի Եռամսյա դդավաճանական հավակներից հետո, մենք Բերին քասրեցին կամաвор կռվող, կամաвор Արցախ ազատագրող ծերندից 91-90-92 թվականներից, Բերին քասրեցինք մի վիճակի, որ ը զնողները տունը իրենց կացարանը կամ, չի գիտեմ, բնականը փոխանակում էին Ամերիկայի Թոմսերի հետ, որովհետեւ իրենց տղային պարտադիր ծառայությունից փախցնեն, ինչ որ միտեղ կարևորը հայկական բանակում չծառայի։ Մենք ել հաս្រել ենք միտեղ Լեոնիդին ոքե կոչելով Մոնթեին, Մոսոին, Գորգիսյան, Սիմոն աչիգեոզյան այդ ազնվական տեսակները ոքե կոչելով ել հաս្រել ենք միտեղ որ ամբողջ ազգովի կամավորագրվում եմ այդ բազում, ազում մարտիկ սփյուրքից վերադարձած հայրեն եւ տարբեր երկրներից եւ ցյա մասին չենք խոսում հանկարծչասեմ վարսկաններեն։ Մարտը վերադարձել է իր տուն, նախորդ իշխանությունների ապիկարության պետ մարտը գնացել է հաց վաստակելու։ Նույնը կարող ենք ասել, որ Գևորգ Չաուշը հրացանի փող վաստակելու համար գնաց Հալեպում Բանավորություներ անում։ Հիմա ասենք Կալեպից վարձքան երեկե ֆիդայինների միանալու սա դգիտություն է, այո, կան սփյուրքահայր, կան մարդիկ, որոնք վերադարձել են իրենց երկիրը ողելու եւ բարգու պատի իրենց։ Եվ եթե Հանկարծ 150.000-ից ցույցից հետո Լոս Անջելեսի ոչ թե 15.000-1 ու կես հազար, 1500 մարդ պաշտոնական հայտարարությամբ հանդես գար, որ իրեն դիմել են հյուպատոսություն վերադառնալու Հայաստան եւ իրենց հայրենիքը պաշտպանել, տեսեք ինչ կկատարվեր, ինչ վայնասում կուններ, ինչ վախ կուններ հակառակորդի զորաճոկատում։ Այսինքն ես ենքնես, կամավորության աշարը ամենակարևոր բանն է, երբ որ դու հասկանում ես, որ այդ մարդկանց մեծ մասը, մեծ հետե կողների մեծ մասը երաժիշտներ, գիտնականներ եւ այդ մարդկանց հասկանում ես, որ իրենք բանակից են ազատված։ Մարտիկքան առողջական ծածկերով բանակից ազատված են, բաց եկել ու ասում ես, իհեն ինչի՞ կարող դու ունենա նստել դուք գնում եք ես ձեր կողքին պիտի լինեմ։ Տղա կա որ ասում է ես տկար եմ, հիվանդ եմ, ավատարող չեմ, բայց ես ձեր ճաշի ջուրը կբերեմ, գրակը կվառեմ։ Մենակ դուք էլ ձեր կրվի հետ մեկտեղ դրա կարիքը չունենաք։ Եվ վայ մեզ եթե մենք այդ նույն ճանապարհը անցնենք ոնց որ 90 92 թվակների կամավորությունից եւ այդ հզոր տղեկից կամավորագրված անկ 93-94 թվականի ոչ մի բանով չհartարացված երամսիա հավակների եւ հետո ընկեցիկ վիճակ եկանք, վայ մեզ, եթե մենք կանք պատերազմից հետո դրան, դա ուղակի անթույլատրելի բան է։ Եվ մի անգամ եւս ասեմ, ավելի քան ուրشادիր կամավորության նկատմամբ, որտեւ այդ թեըքը մեր ամենամեծ ցանցն է, ամենամեծ արժեքն է, որ Հայաստանը ես վերջին տարիներին կարողացել եք երդել եւ կարեւոր չի դա իշխանությունն է կերտել, կառավարությունն է կերտել, թե անհատներն են կերտել։ Դա բացարձակ կարեւորություն չունի։ Կարևոր է որ դա կա եւ դա պետք է ոչ թե դամ փայփայով ող փահել եւ այդ տրեակի տեսակը դարձնել օրինակելի բոլորի համար։ Պարոն Գինոսյան, պատերազմի առաջին օրերին անընդհատ սպասում էինք, որ մի օր կտա երկօր, լավ, կավարտի վաղը մի օրը, բայց երկար տևած խոսենք նաև երկար տևելու դրական կամ բացասական կողմերի մասին ձեր տեսակետը։ Գիտեք, մենք, եթե ոչ սեպտեմբերի 25-ին, երբ Ամերիկայի դեսպանատները հայտարարում են, այլ անգամ սեպտեմբերի 27-ին պատրաստ չէինք է պլիցկրիթ կոչվածին, որ նրանք հանկարծակի ամբողջ երկայնքով խփելու են եւ մեր հետախոսությունը չգիտեր կամ գիտեր, մենք չգիտանք, չգիտեմ, mm -hmm. ինչ որ է, եթե մենք դեռ չգիտենք եւ բնականաբար չենք կարող առաջ օրերին կանեսնել այդ ամենիչ։ Ինչ, ինչ վերաբերում է երկար կամ կարճ տևելուն, կներեք, չեմ ուզում մարդկանց վիրավորեմ, բաց ես դեպի մոտեցման, սա վերջին պատերազմն է։ Կամ դու պիտի այդտեղ ապրես կոորժանապատվությամբ եւ դու պիտի կոսեփական ճակատագրին դեր կանելու կամք ունենաս կամ եթե ուզում ես վերջին պատերազմը լինի ուրեմն ստրուկ պիտի լինես քո երկրում եթե ուզում ես կոճակատագրին դեր լինել ուրեմն միշտ պատրաստ պիտի լինես պատերազմի մի երկրում որը տարբեր խաչմերուկների վրա է գտնվում կրոնական մուսուլմանություն քրիստոնեություն աշխարհագրական եվրոպա ասիա քաղաքակրթական որ չգիտեմ ռազմական բլոկների այսինքն տարբեր-տարբեր տեսանկյուններից մենք խաչմերուկի վրա ենք, այս խաչմերուկը շատ կարևոր որոշիչ դեր է խաղում բոլոր փոփոխությունների ընթարումների ժամանակ։ Այսինքն Հայաստանը միտեղ է, ով ինչ ուզում է ասի, եւ հիմա եթե Ռուսաստան իրեն пассив է ապահում, իբր իրեն հետ չի ազդեցություն Ամերիկան չգիտեմ ինչ անում, Եվրոպան աչք է փակել բոլորին շատ հետաքրքրող տեղ է բայց բոլորը իրենց շահերից ելնելով են խառնվում այդ գործին եւ ես տեսանկյունից մենք պետք է հասկանանք որ մենք կամ պատահական չի չէ, այդ, է փոսը կարդալը պետք պատահական չի որ ասում եք կորկիջ ջալալին թուրքեցակին եւ խաչ պատերազմին յուր որ յուրաճ բասկին որ զակ ճարմիսանասային այսինքն խաչ պատերազմին դա մեր ապրելու խաչն է սինքան մեր լինելյության խաչը դա պատերազմն է mm -hmm. պատերազմի պատրաստ լինելու առարկելությունը ինչ վերաբերվում է երկարեր թե քարճ փորձեմ ավելի կար ձևակերպեմ ինչքան երկարատև պատերազմի մենք պատրաստ կլինենք այնքան քարճ կտևի պատերազմը մենք, պատերազմ. mm -hmm. մենք պատրաստ չենք երկար պատերազմի իրենք առավելևս մոնտեին հիշում եք որ գալիս է զեկուցելու ասում է մերոն քեշեն ասանկարին անանկարին հոսմեն բայց որ մերոն քեշեն, ո՞ բայց ինչու գահախտենք, ասումա որովհետև անոնք մերոնցենալ էշեն։ Հիմա մենք պատրաստ չենք նրանք մեզնից ավելի պատրաստ չեն երկարաթյունի հյուծիչ պատերազմի։ Բայց այստեղ պիտի միեզրույթ ասեմ, որ ասո կամոք եթե ազգային ժողովի որոշ պատասխանատուներ լսեն, ռազմական մոբիլիզացիան բավարար չէ լրջագույն կռիվներ մղելու համար երկիրը պիտի ընթարկվի տոտալ մոբիլիզացիայի եւ երկիրը պիտի պատրաստ լինի հարատեվ կռիվների ոչ թե 1 տարով, ոչ թե 5 տարով, պետք է 10 տարով եւ յուրաքանչյուր քաղաքացին վստա պիտի լինի, որ զինվորի pakas չի ունենալու, որովհետեւ քո գաղափարը կոր դա հստիրակությունը այնպեսին է որ աննդադ լինելու է մարտիկ որոնք ուղակի հերթափոխային կարգով մեկը գալվет ուն հանգստանա մյուսը լինի առաջնագծում եւ չլինելու այդքան կորուսներ ինչքան հիմա Yerevan։ Մենք պատրաստ պիտի լինենք տնտեսությունը ամբողջովին ծառայեցնել թող բոլոր այդ կազմակերպությունները տնտես վարող եւ այլն ինչի կարող ենք մենք 1000 դրամ հավաքել անհատից բայց գործող կազմակերպությունից չեն կարող հարկ պահել ռազմարտունաբերական հարկ։ Ինչի կարելի է զինվորի համար 1000 դրամ ողել, բայց հարկ ռազմարտունաբերությունը զարգացնելու համար։ Սա էլի կոչ է ազգային ժողովին։ Ինչի տնտեսությունը չպիտի ծառայի մեր ռազմարտունաբերությանը, նաև ռազմական արсеնալի եւ նաեւ ռազմական գիտությունը զարգացնելու։ Եվ ես հիշում եմ 92-3 թվականին երբ որ պատերազմից հետո կան երբ 95-96 թվականներ այսօր Facebook-ում ելի նյուդ կար դրա մասին ֆիզիկայի ֆակուլտետից մեր Ջոկատի Փախալևը, որը ազգությամբ Փայ էր բնականաբար բաղկալանց է իրենց իսկական ալգանը, մեր Ջոկատի Փախալևը իր մյուս ընկերոջ հետ երկուսով պրոֆեսորներ, դոկտոր պրոֆեսորներ ստեղծել էին ակուստիկ սարք որ գրադը որ գրակում է սարի յետևից այդ սարքը այդ ձայնի ալիքներով կողնորոշվում է տեղը եւ ինքը կծծված է մեր հրետանուն եւ հակադարձ գրակ այն կոորդինատներով որը որ, -որ այդ ձայնային բանով որոշվել է գնաց կորավ այդ ամեն ինչ ներկացված պաշտպանության նախարարությունը դա չկա անկիքս շոկատով Թամայանի գլխավորությամբ փախալևը նաև Անտոն Քոչյանի որդին, որը մեր ճիշտներն է նաև Արամ Քոչյանը, որը հիմա Միլանի համալսարանի պրոֆեսոր պոցյան, է, այսինքն գիտնականների մի փաղանք, որոնք Վիլի Քարությունյանի ստեղծած գախնի զենքը մենք կրրվի դաշտում փորձարկում էինք եւ դա կասեցված։ Եվ պատկերացնու եք, եթե մենք 90-ականներից այդ գիտությունը զարգացնեինք եւ մենք հետեւողականորեն այդ ամենի չանեինք եւ հիմա մենս էլ ինչ որ մեկը փորձեր ծայլակثارով խոսել, մենք իրա ծայլակثارը ցուս կտայինք որտեղը։ Այսինքն մենք մեկը միշտ պիտի թերթենք այդ edge-ը, կամ պիտի հեռանան այդ մարտիկ, որոնք կասեցնում են, որոնք զբաղեցնում են ակադեմիայի նախագահի պաշտոններ, բայց ասում են ամեն քոսոդ երկրի բան չէ ռազմարտունաբերությունը, կամ հեռանան, կամ մենք կհեռացնենք իրենց, որովհետև եթե հազգը եկել է ինքնագիտակցան որ ի հեճուկս բոլորի ի հեճուկս ներսի դրսի բոլոր աշնամիների ինք կաննել է եւ ապացելել է որ ինքը արցախը չի զիջելու եւ չի լինելու խաղուցուն այն տեսքով որը պարտադրվելու է այ այդ ազգիդեմ պիտի չկանեն իրենք կամ իրենց բայրագթարը գալու Ահա։ Ձեր հարցազրույցներից մեկում երկու օր առաջ նշել եք, որ մի քանի օրից բեկումնային կլինի։ Գիտեք, հախտագوشակությամբ չեմ զբաղվում, այդպես ինչ որ çapով չեմ ուզում, ասում են գوشակությունները լավ բան չեն եւ անշնորհակալ գործ են, բայց այնու ամենայնիվ կարծում եմ, որ պատերազմի ինտացքն է դա թելադրում, որովհետեւ իրենց այդ բլիցկրիկի ամբողջ այդ հախտաթուղթը իրենց մեծ քանակությամբ զինուժը, զին տեխնիկան եւ հատկապես օթային զին տեխնիկան եւ հազորհրետանին եւ օթուժը, ինքնաթիռները, ուղաթիռները եւ հատկապես անօթաչու չղջիկները։ Եվ սրա արսենալի կտրուկ པակասելով կռիվը մտել է հավասար փուլ։ Սա էլ ինձ խնդիրն է, որ ինչու մենք հենց սկզբից այդ մակարդակում էլ հավասար դիռքում չենք և կարելի ամեն տեսակ պատճառներ փնտրել այն նրանց նավթը, չգիտեմ, ինչը։ Նրանց նավթի դիմաց մենք ավելի թանկ ռեսուրս ունենք։ Եվ եթե չենք օգտագործում դա, մեր խնդիրն է, իբր ոչ թե նրանց նավթի խնդիրն է։ Եվ եթե մենք գիտենք, որ նրանց նավթը նա Թուրքնա, Սիրիացի վարսկան նա եւ այլն, ուրեմն առավել մեր տնտեսությունը, մեր ուղեղը, մեր գիտությունը, մեր մշակույթը, մեր ըստ անցած այն լրատվամիջոցները ամեն ինչը պիտի նպաստեր նրան, որ հենց սկզբից արնվազն գոնե մի քանի ժամ հետո հավասար կռիվ լիներ։ Հիմա կռիվը հավասարվել է, իսկ հավասար կռվի մեջ նրանք անելիք չունեն։ Եվ ապա այս ապակույծը, որ մենք միայն Արաքսի հովտում են առաջ տեղաշարժվել, այսինքն Լեռնային գոտում իրենք այս խտխտալու կներեք շօրթական բարի համա իրենք առանձնապես անելիկ ունեն որովհետեւ իրենք մարտավարական ծաղանդի ունեն, դե կարող են նայել Արցախը մենակ 4-5 մարշալ եթե ով է ասենք ում են տվել ղաչաղ նապին երբ որ մարշալ բաղրամյանի արྩանը կցեցին 4-դախլուն խղելուց հետո դեղը կանացին ղաչաղ նապո արྩանը Ղաչարնաբինովը талант չէ, որ մուտ տեղերը բախկվել է, է եւ թալանել է եկող մարդկանց։ Այսինքն, եթե իրենց հերոսը դա է կամ իրենց հերոսը Սաֆառոնն է, իրենք կոչ ոքի կոչելու տեղը չունեն եւ այս դեպքում այդ զինվորն էլ այդպես թեկուս թմբրանյութի ազդեցության տակ եւ alın ինքը գնում է որտեվ վստահեր վերևից այդ հարցը լուծվում է։ Բայց հիմա ինքը վստաչ Եվ շատ շուտով իրենց շարքերում խուճապ է լինելու, որտեղ ինքը չի ճոկում ինչ է կատարում եւ ինքը գիտի որ արդեն վերևում այդ ուժը չկա, ինքը այդ իմանալուց բացի չտեսնում այդ նույն ծաթումները, նույն կրակոցները, նույն հրետանու ձայնը եւ ինքը հասկանում է որ ինքը մնացել է դեմարդը։ դեմ, Եվ այդ դեպքում ինքը չգիտի ինչի է կարում։ Ինքը կրվում է որ այդ վերևից ամբողջ հարցը լուծելու են, ինքը գնալու է եւ ինչպես հրուստատեսությամ տեսանք իր 2000 դոլարը ստանա բացի մա ինքը չգիտի ու՞ր է գնում, ովհենց ինքը չգիտի ինքը 2000 դոլար կստանա թե իրա լեշնել կփրրվի այնտեղ։ Այս դեպքում կարծում եմ, որ շատ շուտով հոկեբանական մեծ կոտրվածք է լինելու նրանց մեջ, եւ խուճապը, ոչ թե մաթեմատիկական, այլ երկրաչափական պրոգրեսիայով սողոսկելու է իրենց շարքերը եւ դա խուճապը գիտեք ամենամեծ վարակն է, եւ կորոնավիրուսը շատ մեղմ կթվա իրենց այդ խուճապ կոչվածի դիմաց եւ բավական է մի գցում այդ խուճապը հայտնվի եւ միտեղ ոչ թե մի դիրք ազդեն, այլ փոխստի դիմեն։ Հավատացեք շատ արագ այդ ամենը տարածվելու է եւ նրանք մեր տղեկը ճան, որ հանուն հայրենիքի, հանուն ես մի կտոր հողի հանուն կողքի անկերոջ պատրաստենք նա Զոհաբերման։ Նրանք ուագի եկել են 2000 դոլարի հետեւից, իրենք Ու թե ստիփած փախնեն, որտեվ իրենք որևէ կերպ անznazօությամ պատրաստ չեն։ Իրենք եկել են աշխատանքի, բոլորովին տարբեր հոգեբանություններով մարտիկ են։ Գցես կոմը, այդ ռազմաճակատի գցես կոմը։ Բոլորովին ուրիշ հոգեբանություն կա այն կոմ բոլորովին ուրիշ։ Եվ այս դեպքում մի պատ այս ընկերումից որ դուրս եկանք, շատ պատը լինելու իրենց համար։ Եվ վայ նրան Խոսքս Հայաստանի իշխանությունների եւ Հայաստանի իշխանություններին թելադրող փորձողների դրսից վայ նրանով կփորձի 2016 թվականի ապրիլի 5-ի նման կանեցնել որովհետեւ այն ժամանակ էլ թուրքս կսկսել էր փախնել եւ մեզ կասեցրեցին 94 թվականին էլ թուրքը փախնում էր եւ օրեր կային որ 7 ու 8 գյուղեր միանգամից ազատագրվում եւ փախչող թուրքի դեմ մեզ կանեցրեցին 1000 ներողություն համատացյան համար ռազմական դոկտրին կը հարձակվող զինվորին կանեսնել դա ռազմական իմպոտենտությանը բերում։ Ինչի կարելի հարձակող զինվորին կասեցնել։ Ոայ նրան, ով կփորձի հայոց ազատարար յոկեղեն գաղափարական զինվորին հանկարծ իր հարձակման մեջ կասեցնել։ Պարեն գինոսյան, այս օրերին մարտիկ, որոնք ժամանակին խաղաղասիրության կողերով էին հանդես գալիս, հայտնեցին, որ իրենց մեջ սփանվել է հումանիստը։ Նախ կցանկանայի ծերտեսակետ իմանալ, ով է հումանիստը, մարտասերը, արդյոք նա չէ, ով ուզում է որիշ տեսակը շարունակվի։ Եվ արդյոք Թուրքին <th>շնամի համարողը ինքը մարտասեր չէ։ Ես դիմում եմ բոլոր նրանց, ովքեր այդպես քննարկում են, թե նժդը ֆաշիստ է, թե ոչ։ Ուրեմն 20 թվականին կարծեմ 19 կամ 20 թվականին ՆԺԴ հերթական հարձակման հռամանագիրը արྩակելուց խոսքը ասելուց առաջ ասում է Ասո կամկով եւ Դավիթ Բեկի ոկով մենք պիտի հարձակվենք այսօր ողջի զորի վրա եւ հարձակվելուց առաջ ուզում են որ չմոռանանք որ երկու օր առաջ էր որ Թշնամին ավելի քան վայրագորեն կտորից 2000-ի չափ, ցեղասպանությունից մազապուր ցեղաց եւ եստեղ ապաստանած հայ մոր ու մանկան։ Եվ դրա համար ձես կոչ եմ անում ավելի քան անխնա լինել մեզ դիմադրողների նկատմամբ, բայց ավելի քան մարդ ու ասպետ մնացեք կանաց երեխաների եւ ցերունիների նկատմամբ։ Պարտության պիտի ասեմ, որ սա է հայի տեսակը եւ իրականում հայուն վայել չէ այդ մանիստը մեռավ չգիտեմ իսկ թուրքը մարդ է որ նրա նկատմամբ մարդասիրությունը ուզում ենք մարդասիրություն ես չեմ չեմ ճանաչում նման մարդ որտեվ մարդը որ 93 տարիքան տատիկի ականջն է կտրում սպանված այդ մարդուն մարդ կոչելը ուղակի հանցագործունե մարդկության դը դրա համար ես չեմ կարծում որ այնտեղ մարդ կա եւ եւ այդ մարդկանց ներեմ օրդ մի հումոր էր գրած ասում եմ մարտահասիրական այդ, այդ կոչային կանում հրադաթար ասում եմ այթե դրանք չեն հասկանում կարող է ոչ խարասիրական ասեն որբեսի հասկանան հիմա ես չգիտեմ այդ, այդ մարդկանց այդ ի՞նչ հումանիզմի մասին է խոսքը եթե Ոչ թե երկրի իշխանությունները ակնհայտ է որ երկրի իշխանությունները այդ պիսին են Սաֆարովին հերոսացրին 300 կանի տուն նվիրեցին այդ բոլոր տարիների աշխատավարձը վերադարձրեցին նոր զինվորական կոչում տվեցին այսինքն իշխանությունը ֆետիշացրեց բայց ժողովուրդը ընդունեց այդ հերոսին այսինքն իրենց տեսակ է այդ հերոսն է որը կնաց մարդուն որտեվ այդ մարդը ոգի ունի կենթանի դեմ արդեմ կանել սپانելու Թայլի տղամարդկություն, թայլի ազպետություն, եթե քո ազգային արժանապատվությունը, քո անձնական, քո տղամարդու արժանապատվությունը ոտնաարել են, ոնց որ թայլացի Սողոմոն Թելերյանը կանեց դեմ արդեմն այլով աշկերի մեջ ասաց թայլադ եւ հետո կրակեց, որովհետեւ ինքը վրեժ է լուծում ոչ թե այդ մարդուն ուղակի ուզում էր ուզում էր, որ այդ մարդը մեռնելուց առաջ ստորանա ու հասկանա իր արածը, որ ինքը մարդ չէր։ Եվ հիմա այդ մարդun հերոսացնել հերիք չի, որ իշխանությունը հերոսացնում է կամ Քյարամ Սլոյանի գլուխը կտրող մարդկանց հերոսացնում է, պարգևատրում է եւ ժողովուրդը ընդունում է այդ հերոսի տեսակը։ Դա այն է, որ դա մարդկային ցեղ չի, դա ասկ չի, դա ինչ որ խմբավորում է, որը արնախում ինչ որ կենթանիներ են, որոնք ոհմակային ու մտածելակերպ ունեն։ Ես Ուղղակին փորձառություն եմ, եմ ասում, ես ցարալեմ սովետական բանակում 85-ից 87 թվականներին, երբ դեռ ոչ մի բան չկար Արցախի։ Բոլորը ռուսից բռնած, ոչ թե չեչեն կամ վրացի, բոլորը գիտեն, որ հազար ներողություն օտար բարի համար, ադրբեջանցիներս ստուկաչներ են։ Եթե իր հետ ինչ-որ խնդիր կա, ստուկաչ, ասենքն դուռը թակել իրենց դուրթ հակողներ էին հենց մի բան դուրները չեր գալի ցեցում էին հրամանատարի դուրը եւ խաբար էին տալիս որ այս մարտ է այս մարտ է ասած եւ երբեւե որևէ մեկը չի տեսել որ եթե 3-ը 1-ի դեմ չեն իրենք գրիվան են եթե 2-սով է մեկի դեմ իրենք սկսում են դիվանագիտություն խաղալ ինչեվ գերակաч լինեն այլ ասպետավայլ դեմ արդեմ 1-ը 1-ի դեմ գրվելը դա իրենց համար ինչ որ անթույլատրելի բան է Իրեն քեմպես կխոսեն քո հետ, եթե դեմարդեմ եմ մնացել։ Որովհետեւ եթե դու իրենից ֆիզիկապես դ կարես, ո՞ն քեզ կթվա որ դու իշ սուրբ ես։ Այսինքն էս ազգի հետ ինչ որ բարոյական, բաներից խոսել, մարդասիրությունից, հումանիզմից խոսել՝ ուղակի տգիտություն է։ Ուղակի ճշտամուն չճանաչելու հետևանքից ներ, ասում է ճանաչիր ճշտամուն՝ առավել քան ճանաչիր, որովհետեւ առանց ճշտամուն ճանաչելու հնարավոր չէ նրա դեմ ճիշտ գրվել ես տեսանկյունից կուզեի որ հումանիստ լինենք եւ մեր մտղերին ճիշտ վերաբերվենք եւ ոչ թե տունը նստեն հումանիստ խաղանք կամ չխաղանք այն որ մեր ժամանակ ուսանող ժամանակ հավատում եմ չեմ հավատում այդպես խաղ կար հավատում եմ որ նրանք հումանիստ են կամ չեմ հավատում մեծագույն հումանիզմը կոչ եմ անում բոլորին հումանիստ ըլալ եւ մարդկային վերաբերմունք ունենալ մեր թվաների նկատմամբ նրանց օգնել, որպեսի զմերային, կացարաններով, հակոսներով, քնաապարկերով եւ այլալ բաներով ապավոված լինեն։ Կոչ եմ անում դադարեցնել ընդհանրապես Հայաստան հիմնադրամին սատարել, որպէսի նրան հումանիստական օգնություն տան։ Մեր տունը հիմա 3 հոգի կա, որ այնտեղից են եկել, ապրում են մեր տանը ոչ մեկը սոված չի, ոչ մեկը անօթևան չի։ Հիմա կրվի հարցը լուծելու ժամանակն է եւ զենք գնելու ժամանակն է։ Ինչի խորթային միության տարիներին կարող էր մի կաթողիկոս կոչ անել եւ մի ամբողջ տանկային շարասյուն ամբողջ աշխարի հայերով Սասունցի Դավիթ տանկային շարասյուն նվիրեցին սովետ բանակին, բայց մենք մեր բանակին չենք կարող մի մեծ հավաքածու անօթաչում նվիրել։ Թեկուզ բայրագثار Եթե վաճառում է, Թումեսըլ վաճառան։ Իսկ ինչի մենք չենք կարող այդ զենք գնելու գումար հավաքել եւ մեր տղաներին ապաշտպանել օթուն։ Ինչի անպայման հումանիտար, ինչ հումանիտար։ Գիտեք ինչ որ մեկը որ սոված մեռնու է, էլի ուքնենք, մեր տանն են ապրում, ձեր տանն են ապրում, այնտեղ են ապրում։ Որևէ մեկը դրսում չի փողոցում, չի սոված չի, ծառավ չի։ Էլի ուզում եք նոր զոհեր։ Եթե ուզում եք հումանիստ լինել, օգտեք թվերքին կռիվը հաղթել։ Եթե ուզում եք հումանիստ լինել, տղան պիտի հավասար կռվի մեջ մտնի եւ վստահ ըղեք, որ որեւէ մի դիրքում մենք տարածքային կորս չենք ունենալու եւ հակառակը սարքան անցնելու է ամդին, քան ոչ թե 16-ին, այլ 94-ին կար։ Դրա համար կոච්ե եմ անում բոլորին հումանիստ լինել եւ հումանիտար օգնություն չտալ, այլ յանք տապել զինվորի համար, զենքի համար եւ հավասար հավասարի կռիվ ապաօվելու համար։ Հավասար հավասարի մենք հախտելու ենք մենք ուղակի աններելի partության ենք մատնելու որ երկա ժամանակ ուշքի չեն գալու եթե մենք հավասար հավասարի կռիվ տանք։ Եվ այդ հախտելու ենք բանաձևն էլ ճիշտ բանաձև չէ ստիզ ինչ մեկը ցույց տվեց, որ դա 2008 թվականի Լևոն Տեր Պետրոսյանի կարգախոսն է եղել ընդրացումների ժամանակ։ Ես կարծում եմ, որ մենք անպարտ ազգ ենք։ Իմ կարգախոսը անպարտելի ենք, որովհետև դա ամենից ասում է եւս ստորակետ՝ բութ շեշտ չի անկալում, իսկ եթե հartifactId ենք ստորակետ եթե հartifactId ենք ստորակետ, բայց չկա բայց անպարտելի ենք։ Եվ որևէ բան դրանից դուրս փոխող չի կարող լինել, որովհետև համpartելությունը դա հոկե կերտվածք է։ Իսկ հartifactId ենք լիքը այդպես եթե այսպես լինի, եթե բայց քանի որ մենք համpartելի ենք եւ սա է մեր կարկախոսը եւ մի անգամ եւս կոչ հումանիստերին, Զինեկ դերեկին եւ հավասարեցրեք կրիվը զին տեխնիկայի ռազմարտունաբերության եւ ուղագի աստոպի բանվացության որբեսի տղաներ թոքաբորդ չլինեն շատ շատ են հիմա եւ դեմը զմերը եթե ուզում ենք իրօք ոմանից լինենք պահեկ թվերքին ինչ վերաբերվում է հաղթելու ենք պիտի այս մտայնությունից բացի մի կարևոր բանի մասին խոսեմ թե որն է մեր հաղթանակը որը արդեն տարել ենք արդեն իսկ մենք հաղթել ենք հաղթել ենք մեր տկարությունը մեր բարթույթը փոքր ազգի Եվ երբ որ ես իմ աշխատանքի վայրում ասացի, որ մենք մենք առաջնագից ինձ ասեցին՝ դելա, պարոն գինոսյան, բա ձեր տարիքը եւ այլն։ Եվ երբ որ ես ասացի, չէ, գնում եմ։ Ինձ ասեցին, որ մենք փոքր ազգ ենք, առանց ռուսների, առանց եվրոպայի մենք դժվար թե կարողանանք ախեր նրանք իմ պատասխանը այսպեսին է։ փոքր են նրանք, ովքեր մտածում են, որ իրենք փոքր են։ Եվ փոքր մնալու ենք այնքան, քանի դեռ մտածում ենք, որ փոքր ենք ես մեծ ազգի զավակ եմ հզոր եւ աստվածածու ազգի զավակ եմ որը ապացել է իր լինելությունը ապացել է իր ոգեգնությունը ապացել է իր գաղափարական եւ ավելիքան աստվածակերպ ասպետական ազնվագույն հասկլինել եւ այս տեսանկյունից վստահաբար ամենամեծ հաղթանակը որ մենք արդեն տարել ենք դա այն մտայնությունն էր, այ որ ռուսը չլինի, այ որ եվրոպան չլինի, այ որ չգան օկնության վրացին չթողեց իր երկրով մեր ցանկերը բերվեն։ Ռուսը ուշացրեց, այնի չգիտեմ ինչ արեց։ Եվրոպան լռում է, արդեն իրենց մոտ է սپانում, բայց ոչ մեկ հայանպաստ խոսք չի ասում բոլորը հավասար կշեռքների վրա այն փորձում դնել։ Բայց մենք հասկացանք մի կարևոր բան, որ մենք փոքր չենք։ Եվ այն մտայնությունը, այ որ նրանք չգան թուրքը մեկ օրում մտնելու է Հայաստանը ցայրի ցայր անցնի, որ կդեռ Արցախ չի կարողացել ռեալ մտնի։ Այսինքն ամենամեծ հաղթանակը, որ մենք հասկացանք, որ թուրքի դեմ ենք կանել եւ ոնցորթե ոչ մի բան էլ չի եղել առանձնապես բան չի փոխվում, ոնցորթե հզորիլ կանգնած ենք։ Այդ հզոր կամքը սեփական ճակատագրին դեր կանելու եւ ճշնամունջը հաշվելու, ճշնամունջը ճապելու, այլ սեփական ոգին ու սեփական գաղափարը, սեփական կամքը ճակատագրին, իշխակատագրին տեր կանելու, այ երբ որ մենք դա հաղթարեցինք ու հասկացանք, չէ, դա ադրբեջանցիներ, թուրքեր այն կողմից վարսկաներ են, նախորդ կրվին, այլ չեչեն ներային մոջահեդներին։ Ինչ է, ոչ մի բան չի փոխվել։ Մենք ելի մենք ենք, ում ելի հաղթելու ենք։ Ամենամեծ հաղթանակը, որ մենք հասկացանք, որ թուրքը ոչ թե մեկ օրում, մեկ ամսում թուրքը չի կարող մտնել Հայաստան եւ առավելés ցերից ցեր անցնելու სა իր համար նույնն է ինչ որ გერმანացու համար 시ბირներ, որը კან ու զմერვა მეჭ მնացին։ ეკან այդ ansahman տարածքը, որ რუსաստանումներ դამერ մեծ вокինა, այդ ansahman տարածքը вокუ եւ գաղაფარი իրենք չեն կարող հաղթարել, ոնց որ նեмецը, გერმანացին չկարողացավ რუსական աշխարհագրական տարածքը հաղթարել, նույնքերբ թուրքը անզորը հաղթարել մեր вокუ եւ գաղაფარი տարածքը, որը անսահման